չարթոնագրված հրավարությունը անվտանգ չէ եւ ոչ էլ ողջամիտ է։ Ամեն տարի հունիսի 4-ին ես մտածում եմ այն երեխաների մասին, ովքեր վիրավորվել կամ վախենում են հրավարությունից։ Ես մտածում եմ մեր վետերանների մասին, նրանք, ովքեր դեռ տրավմայի մեջ են այն իրադարձություններից, որոնք կրել են ծառայելով մեր երկրին։ Ես անհանգստանում եմ մեր այն ընտանի կենդանիների համար, որոնք սարսափում են հրավարությունից և փախչում։ Խուսափեք տուգանքից կամ ձերբակալությունից։ Հրավարությունը թողեք այդ գործի պրոֆեսիոնալներին և գնացեք հանրային շոուի։ Այս տարի եկեք մտածենք երեխաների, մեր ընտանի կենդանիների և մեր հարևանների մասին։